Հաջորդ հարցի համար Արուսակ Ջուլհակյան, համեցեք։ Շնորհակալ եմ, կառավարության հարգարժան անդամներ, իմ հարցը ուղղում եմ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Պարոն Փաշինյան, Եվրոպական խորհրդարանում ունեցած ձեր ելույթի ժամանակ դուք, կարելի ասել, նոր տերմին ներմուծեցիք շրջանառություն, խոսելով խաղաղության խաչմերուկի մասին։ Ես ձեզ պետք է խնդրեմ մի փոքր մանրամասնել, թե խաղաղության խաչմերուկ ասելով ինչ եք հասկանում, և Հայաստանը ըստ ձեզ ինչ քայլեր ունի անելու այդ ուղղությամբ։ Շնորհակալ եմ։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք, պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ հարցի համար, Տիկին Ջուլհակյան, գործնականում մեր հանրության համար, բացի ինչպես ես ինձ թույլ տվեցի ասել ռեբրենդինգից, ըստ էության ոչ մի նոր բան չկա, բայց կարևոր էր եվրոպական անդրոնից որոշ պարզաբանումներ անել, որի մասին իդեպ նախորդ նիստեից մեկի ընթացքում այս անդրոնից նույնպես խոսել եմ։ Եվ հիմա ինչ ենք մենք անում, հենց հիմա համընկավ, հենց հիմա մենք հրատարակության ենք ուղարկել մի նյութ, մի բրոշուր, եթե կարելի ասել, որը կոչվում է խաղաղության խաչմերուկ, և անգլիա լեզու, որտեղ արտահայտված են մեր պատկերացումները տարածաշրջանային կոմունիկացիաների բացման և խաղաղության խաչմերուկի հայեցակարգի մասին, և իհարկե հաճույքով և այդ նյութը կկիսենք և մեր խորհրդանական գործընկերների հետ, և հասարակական կազմակերպությունների հետ, և բոլոր ցանկացողների հետ, իհարկե այդ նյութի վերաբերյալ նաև կարծում եմ տեսանյութ կլինի, հոլովակ կարճ, որպեսզի այն շփոթը, որի մասին այս ամբյոնից խոսել եմ, կապված միջանցք եզրաբանության հետ, որը աշխարհի այլ հատվածներում այլ իմաստ և նշանակություն ունի, մեր հատվածում մեզ հայտնի և բոլորին հայտնի հանգամանքների բերումով մի փոքր այլ, և այնտեղ նաև մենք այդ նյութի մեջ ներկայացնում ենք հնարավոր երթուղիները, առաջարկները, և դա մենք ընկալում ենք որպես տարածաշրջանային նախագիծ, և պատրաստվում ենք միջայլոց այդ նախագիծը ուղարկել նաև միջազգային մի շարք գործընկերների, ակնկալելով նաև դրանց արձագանք։ Արձագանք։ Շնորհակալ եմ։ Իրականում ես շատ կարևոր եմ համարում այս ռեբրենդինգը և տարածաշրջանի կապուղիների ապա շրջափակումը հենց խաղաղության խաչմերուկ կոչելը, հաշվի առնելով այն հանգամանքը, որ եթե մենք ուզում ենք իրապես խաղաղություն և կայունություն հաստատենք տարածաշրջանում, մեկուսացված ճանապարհները խաղաղության չեն բերելու, և հակառակը, դրան հակառակ, բաց ճանապարհներն են բերելու խաղաղության, հետևաբար կարծում եմ այս անվանումը էլ ավելի դիպուկ է նկարագրում այն նպատակը, որին մենք ձգտում ենք, իսկ այն ծրագիրը, որը դուք արդեն պատրաստել եք, հուսամ արդեն շուտով կլինի հրապարակված, և նաև բոլորս հնարավորություն կունենանք դրան ծանոթանալու։ Շնորհակալ։ Շատ լավ, այո, էլի նաև ինչպես եվրոպական խորհրդանի հենց ամբյոնից ասցի, հենց հայկական խաչմերուկ նախագիծը մի փոքր վերաձևակերպել ենք, ընդ որում մենք փորձ ենք արել բոլոր ատրիբուտներով ոշտել նախագիծը, այդ նախագիծը ունի արդեն տարբերանշան, ունի որոշակի բրենդինգ, և սա արվում է նրա համար, որպեսզի հանրությանը հնարավորինս հասանելի լինի։ Այսօր երեկոյան արդեն տպագիր նյութը պատրաստ կլինի, և հիմա օգտվելով, քանի որ հնչեց, ես հիմա կհրահանգեմ, եթե միջև մեր նիստի ավարտը պատրաստ լինի, նաև բերեն խորհրդան, և առիթ կունենամ ձեզ հետ կիսելու, որպեսզի նաև գործնականում տեսնեք, թե ինչի մասին է խոսքը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։